Հարգելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Այսօր ձեր հետ միասին մենք քննարկելու ենք Վլադիմիր Սոլովյովի հայտարարություններին արված արձագանքը Կենտրոնական Ասիայի պետությունների կողմից։ Համարում եմ, որ այս թեման շատ կարևոր է։ Մենք ձեր հետ միասին արձագանքեցինք էմոցիոնալ այդ թվում եւ շատերը շատ լավ հասկացան, համոզված եմ, որ այդ էմոցիաները կամ պահեր, որ անհրաժեշտ են, նույնիսկ ամբողջությամբ տիրապետելով քո դիվանագիտական բովանդակությունը եւ ասելիքը, որովհետեւ պետք է ընկալվի մեկ-մեկ, որ հայ հանրությունը կա բաներ, կարմիր գծեր, որը հատելուց հետո արդեն փոխում է իր մոտեցումները եւ շատ ավելի բուրըն ուրեմն արձագանք ունի եւ ես նաեւ դրա իմ ելույթը դրա արտացոլումներից մեկն էր։ Բայց հիմա մենք ձեր հետ միասին նաև պետք է հասկանանք, թե ինչպիսի արձագանք է եղել Կենտրոնական Ասիայի պետությունների կողմից, որովհետև ինչպես հիշում եք, Վլադիմիր Սոլովյովը ուրեմն իր այս հայտարարությունով ոչ միայն սպառնաց Հայաստանին, հատուկ ռազմական օպերացիայով, այլ նաև սպառնաց Կենտրոնական Ասիայի պետություններին։ Եվ ձեր հետ միասին մենք հիմա մանրամասն կկարդանք այդ հայտարարությունները, որոնք այդտեղից արվել են։ Առաջի հերթին, հարգելի հայրենակիցներ, ես կոչ եմ անում ձեզ անպայման լայքեք այս վերլուծությունը, գրեք ձեր մեկնաբանությունները, բաժանորդագրվեք, դրեք զանգակը եւ նկարագրությունով նշված միջոցների շնորհիվ դուք կարող եք աջակցել ալիքին։ Շնորհակալ եմ եւ անցնենք առաջ։ Հիշում եք, որ հունվարի 10-ին 2026 թվականի Սոլովյով լայվ եթերում, երբ Վլադիմիր Սոլովյովը քննարկում էր Վենեսուելայում եւ Գրենլանդիայի ուղղությամբ Դոնալդ Տրամփի քաղաքականությունը, փոխեց իր մոտեցումը եւ անցավ դեպի հետսովետական տարածաշրջան քննարկելուն եւ հայտարարեց, որ Ռուսաստանի համար շատ ավելի ցավալի է այն, ինչ տեղի է ունենում Հայաստանում, քան թե այն, ինչ տեղի է ունենում Վենեսուելայում եւ խնդիրները մեր Ասիայում, այսինքն Միջին Ասիայում, հետո ուղղեց ասած Կենտրոնական Ասիայում կարան դառնալ մեծագույն խնդիր Մոսկվայի համար։ Դրանից հետո Սոլովյովը հայտարարում է, որ Մոսկվան ճակերտներում թքած պետք է ունենա միջազգային իրավունքի վրա եւ պետք է հստակ ձևավորի իր ազդեցության գոտին եւ դրանից հետո հարց դրեց, թե ինչու Ռուսաստանը, երբ իր ուրեմն ազգային շահերը փնտրելու նպատակով Ուկրաինայում սկսել է հատուկ ռազմական օպերացիա, ինչու չի կարող նույն այդ պատճառներով, այսինքն իր ազգային շահերը ապահովելու նպատակով սկսի հատուկ ռազմական օպերացիա, այսինքն SVO ուրիշ նաև տարածքներում մեր ազդեցության գոտում։ Եվ սրանով նաև բացահայտ ասեց, որ Հայաստանը եւ Կենտրոնական Ասիայի պետությունները իրանց ազդեցության գոտին են։ Իհարկե մենք գիտենք, որ այս հայտարարությունները ստեղծեցին բուրըն արձագանք դիվանագիտական ուրեմն էքսպերտային եւ ուրիշ մակարդակներով եւ պետք է առաջերտին ասել, որ Սոլովյովը իր այս հայտարարություններով փաստացի մի կողմից հերքեց հետսովետական տարածաշրջանում եղած պետությունների, այդ թվում Հայաստանի եւ Կենտրոնական Ասիայի եւ ուրիշ պետությունների իրավունքը ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության, իսկ երկրորդը, երբ սա ասվում է պետական ԶԼՄ-ի եթերում, պետական պրոպագանդիստի կողմից եւ որը շաբաթներ առաջ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինից ստացել է շքանշան, պարգև իր գործունեության համար, ապա իհարկե իր խոսքերը չեն կարող չընկալվել ինչպես Ռուսաստանի պաշտոնական մոտեցում։ Հաշվի առնելով սա, հիմա պետք է մենք քննարկենք, թե ինչպիսի ուրեմն արձագանք է տեղի ունեցել եւ ինչ հետևանքներ։ Առաջինը պետք է ասել, որ ռուսական ԶԼՄ-ները նկատեցին, որ Ռասիա 1-ը, այսինքն այդ հեռուստաընկերությունը, որտեղ որ Սոլովյովի այդ ուրեմն ելույթը կար, փորձել է փոփոխություններ ինչ որ իրենց օրակարգում ներբերել, որ իբրև ցույց տան, որ դա անմիջապես պետական ուրեմն ԶԼՄ չէ եւ ինչ է դառել այս փոփոխության պատճառը հստակ հասկանալի չէ, բայց ենթադրվում է, որ այդ Սոլովյովի հայտարարությունները, որը SVO-ի կազմակերպման հետ են կապված։ Բացի դրանից դիվանագետները ստիպված եղան պատասխանել այդ հարցերին եւ
Ռուսաստանի պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան արտաքին գործերի նախարարության երեք բրիֆինգում սկսեց տարբեր ուրեմն այսպիսի հակամեղադրանքներ մեղադրանքներով պատասխանել բոլոր այս պետություններին, ասաց, որ միայն պաշտոնական անձերի մոտեցումն է պաշտոնական, ինքը լրագրող է, սա խոսքի ազատություն է, հա, Սոլովյովը ուղղակի լրագրող է եւ իր խոսքերը խոսքի ազատություն են։ Ռուսաստանի պաշտոնական դիրքորոշման հետ կապ չունեն, հա։ Հասկանալի ամեն ինչ։ Կամ Ուկրաինայի դեպքում իրաց արածը նույնն է, ինչ Սոլովյովը ասում է, այսինքն ինքը ինչ ասում է, դա ոչ թե դրա մասին է, ինչ կարող է հորինված լինի, այլ փաստացի իրավիճակը ինքն էլ հենց ասում, որ այստեղ մենք դա անում ենք, ինչու ուրիշ տեղերում չենք անում։ Բացի դրանից Զախարովան խոսել է ինչքան լավություն է արել հայ ժողովրդին, Հայաստանին եւ Կենտրոնական Ասիայի պետություններին, որ շատ իրար վստահում ենք, փաստացի ով է իրանց վստահում, ես չեմ հասկանում, որ Հայաստանին երբ օգնություն պետք է եկել, Ռուսաստանը միշտ եկել է, հասկանում եք, միշտ եկել է ըստ Մարիա Զախարովայի եւ օգնել է եւ փրկել է հայ ժողովրդին, հա մենք տեսանք ինչպես դուք եկաք Լեռնային Ղարաբաղում եւ փրկեցիք դեռ ձեր քաղաքապահներին, հետո էլ հայ ժողովրդին եւ միշտ ձեր օգնության մասին մենք շատ ենք լսել եւ տեսել մեր պետությունը ինչ վիճակում էր ձեր օգնության ճակերտներում հետևանքում մենք էլ տեսանք եւ ինչպիսի դուք Մարիա Զախարովն ասում է ռազմավարական գործընկերներ ենք մենք եւ դաշնակիցներ ենք ինչպիսի դաշնակից եւ ռազմավարական գործընկեր եք դուք հայկական պետության համար եւ հայազգի համար մենք գիտենք շնորհակալություն որ հիշեցնում եք մեզ դրա մասին հիմա կարեւոր է իմ պատկերացումով ձեր հետ միասին հենց անցնենք բուն նրան թե ուրիշ պետությունները կենտրոնական Ասիայի ինչ արձագանք են ունեցել որտեվ Հայաստանը բացի մեր արձագանքից հանրային հեռուստաընկերության գիտեք տարբեր բարձր պաշտոնյաների ազգային ժողովի նախագահը եւ ուրիշները նաեւ մեկնաբանություն ունեցան ազգային ժողովի մեծամասնության ղեկավարը եւ այլն, բայց նաեւ հստակորեն ԱԳՆ կանչվեց, գիտեք, Ռուսաստանի դեսպանը եւ դա բավարար քայլեր էր պետական առումով, բայց ոչ բավարար իր բովանդակությամբ հենց այդ մեկնաբանության ուղղությունով եւ հիշեցնեմ ձեզ, որ տեղեկատվություն է տարածվել, որ 3 չէ առաջ օրը այս 2 օրվա ընթացքում ռուս սահմանապահները լքել են ուրեմն Ախուրիկի հատվածը եւ այդտեղ հիմա հայկական դրոշ է բարձրացված եւ հայկական սահմանապահներ են գտնվում արդեն Ախուրիկը գիտեք, որ Գյումրիից դեպի թուրքական սահման հատվածն է, ինչը շատ մեծ առաջընթաց է։ Սա գործնային փուլն է, որի մասին ես խոսում եմ, թե ինչքանով կարևոր է, որ ռուսական սահմանապահները լքեն մեր սահմանը, այսինքն ԱԳՆ կանչել դեսպանը ճիշտ է, բավարար է, այդ դիվանագիտական առումով, բայց ես ասել էի, որ բավարար չէ, գրել էի իմ Facebook-յան էջի վրա նաև եւ կոչ էի արել, որ լինեն նոր քայլեր, այդ թվում դա ուրեմն ներառում է հենց սահմանապահ զորքերի հանման գործընթացը, ինչը համարում եմ շատ կարևոր եւ ուրախ եմ, որ Հայաստանի իշխանությունները շարունակում են իրենց քայլերը այդ ուղղությամբ։ Հիմա ինչ վերաբերվում է Ղազախստանի եւ ուրիշ պետությունների մոտեցումներին, սկսենք Ղազախստանից, ապա Ղազախստանը ուրեմն փաստացի իր գնահատականները եկել են ազգային ժողովի իրանց խորհրդարանի անդամների մակարդակով, այլ ոչ թե ավելի մակարդակով եւ խորհրդարանի անդամ ուրեմն Այդոս Սարիմը համեմատել է ուրեմն Սոլովյովի խոսքերը մոծակի գործունեությանը կծելուն մոծակի եւ վերք հասցնելուն մարդուն եւ ուրեմն հայտարարել է, որ ինքը համարում է, որ չպետք է լինեն այսպիսի ուրեմն հայտարարությունների վրա պետական մակարդակով արձագանք եւ եթե անհրաժեշտություն լինի, ուղղակի պետք է կոնկրետ այս Սոլովյովին persona non grata, այսինքն ոչ ցանկալի անձ հայտարարեն եւ թույլ չտան, որ մուտք գործի Ղազախստան։ Ուրիշ դեպքում պետք չէ ըստ իրեն պետական մակարդակով արձագանքել։ Բացի դրանից տարբեր վերլուծաբանները հայտարարում են, որ չնայած այսպիսի մոտեցումի Ղազախստանից, թեթև մոտեցումի, իրականում սպառնալիքները լուրջ են եւ այսպիսի մի վերլուծաբան Դիմաշ Ալժանովը հայտարարել է, որ Ղազախստանը
պարտավորված է հզորացնել իր պաշտպանությունը, ինչպես նաև տեղեկատվական անկախությունը եւ մեկ քաղաքագետ նաև Դոսիմ Սատպայևը հայտարարել է, որ ուրեմն վերադառնում է միջազգային համակարգում այսպես շակալների ժամանակը, որը ավելի կարևոր է, ավելի կարևորում է ուժը, քան թե իրավունքը միջազգային, այսինքն այսպիսի սահմանափակ գնահատականներ եկան Ղազախստանից, հա։ Ամենակարևոր այսպիսի էմոցիոնալ բուռն հայտարարությունները եղան Ուզբեկստանից եւ հիշեցնեմ ձեզ, հարգելի հայրենակիցներ, որ օրերս երբ մենք ձեր հետ միասին խոսում էինք նրա մասին, որ նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ կան պետություններ, թյուրքական պետությունների շարքում, որոնք դեռ չեն համաձայնվել 2026 թվականին, որ համատեղ թյուրքական ռազմական զորավարժություններ անցկացնեն պետությունները, մենք հիմա այստեղից ձեր հետ միասին կհասկանանք, թե որն են այդ պետությունները եւ կստուգենք, արդյոք իմ գնահատականները այն ժամանակ համապատասխանում են նաեւ այս տվյալներին։ Տեսնում ենք, որ Ղազախստանը ակնհայտորեն շատ սահմանափակ մոտեցում է ունեցել։ Հիմա ինչ վերաբերում է Ուզբեկստանին, ապա Ուզբեկստանում ամենաշատ էմոցիոնալ հայտարարություններ արվեցին վերլուծաբան Գայրատ Խոդժա Սայդալիևի հայտարարություններով Սոլովյովի այս մոտեցումը ուրեմն ազդեցության գոտիների մասին ստիպում է Ուզբեկստանը, որ ամրապնդի իր զինված ուժերը։ Համալսարանի ղեկավար Շերզոդխոն Կուդրատժոջայևը հայտարարել է, որ սա կայսրական մոտեցում է Ռուսաստանի կողմից, երբ այնտեղ օգտագործում են խոսքեր մեր Ասիան եւ ուրեմն զգուշացրել է, որ պատերազմի նորմալիզացիան ինչպես միջոցի քաղաքականության դա ուրեմն վտանգավոր է, որովհետեւ դարձնում է պատերազմի հավանականությունը շատ ավելի բարձր։ Նախկին խորհրդարանի անդամ Ռասուլ Կուշերբայևը պահանջել է պաշտոնական արձագանքի արտաքին գործերի նախարարությունից Ուզբեկստանի եւ հայտարարել է, որ Սոլովյովի հայտարարությունները ուղղակի եւ անմիջապես սպառնալիք են Ուզբեկստանի ինքնիշխանությանը։ Հանրային գործիչներ Նիկիտա Մակարենկոն եւ Իսլամ Կապարզոն ուրեմն ընդգծել են, որ այսպիսի հայտարարությունները չեն հնչում ուրեմն առանց քաղաքական բաղադրիչի եւ հասկանալի է, որ սա Ռուսաստանի պետության մոտեցումների հետ կապ ունեցող հայտարարություն է եւ շարժում Յուքսալիշի ղեկավարը, առաջնորդը Բոբուր Բեկմուրոդովը հայտարարել է, որ այն ժամանակահատվածը, դարաշրջանը, երբ այս ազգերի ուրեմն ապագան, այսինքն Կենտրոնական Ասիայի ազգերի ապագան որոշվել են տարբեր հեռուստաընկերությունների եթերներից, ավարտվել են եւ որևէ սպառնալիք ուրեմն Ուզբեկստանի սուվերենիտետի ինքնիշխանությանը կհանդիպի շատ ծանր հետևանքներին եւ արձագանքին։ Նաև Ղրղստանի ուրեմն հայտարարությունը պետք է տեսնենք, Ղրղստանում ուրեմն արտաքին գործերի նախարար Ժեյնբեկ Կուլուբայևը հայտարարել է, որ Ղրղստանը չի համարում անհրաժեշտ սրան առանձին ուշադրություն դարձնելու, որովհետև սա մեդիա դաշտում է հայտարարություններ արվել եւ Ռուսաստանը մնում է ռազմավարական գործընկեր Ղրղստանի հետ, բայց խորհրդարանում էլ ավելի ծանր քննարկումներ են շարունակվել, խորհրդարանի անդամ Դաստան Բեկեշևը հայտարարել է, որ պետք է կանչել Ռուսաստանի դեսպանին եւ իրան ուրեմն այդ նոտան փոխանցել, ինչպես հայկական կողմը դա արեց եւ հայտարարել Սոլովյովին persona non grata, այսինքն ոչ ցանկալի անձ։ Նախկին վարչապետ Ֆելիքս Կուլովը հայտարարել է, որ սա քանդում է Ռուսաստան-Ղրղստան ռազմավարական եւ դաշնակցային հարաբերությունները։
Նախագահական նստավայրի աշխատակազմը ու նախագահական աշխատակազմը հայտարարել է, որ չպետք է ուշադրություն դարձնել Սոլովյովի հայտարարություններին։ Նախագահի մամուլի ծառայության ղեկավարը Ասկատ Ալագոզովը հայտարարել է, որ Բիշկեկը եւ Մոսկվան ունեն բարձր մակարդակի հարաբերություններ եւ այսպիսի գնահատականներ լրագրողների չեն կարող փոխել այդ հարաբերությունները։ Քաղաքական վերլուծաբան Ռսբեկ Օսմոնովը հայտարարել է, որ Ղրղստանը սուվերեն պետություն է եւ այսպիսի հայտարարությունները ուրեմն վնասում են Ռուսաստանի եւ Ղրղստանի միջև հարաբերություններին։ Տաջիկստանը եւ Թուրքմենստանի դեպքերը հիմա քննարկենք։ Տաջիկստանում պաշտոնական հայտարարություններ չեն եղել, բայց քաղաքական վերլուծաբան Շերալի Ռիզոյենը հայտարարել է, որ Սոլովյովի այս փսիխոէմոցիոնալ ոչ կայուն հայտարարություններ են եւ հասցնում են մեծ վնաս Ռուսաստանի եւ տարածաշրջանի պետությունների համագործակցությանը։ Թուրքմենստանի իշխանությունները առհասարակ չեն արձագանքել, բայց անալիտիկ Ռուսլան Մյատիևի հայտարարություններով իր այս հայտարարությունները որևէ ուրեմն նշանակություն չպետք է ունենան եւ դե Հայաստանի պատասխանը գիտեք, Հայաստանը հստակ, կտրուկ դիվանագիտական արձագանք տվեց եւ ամենակտրուկ փաստացի մոտեցումը ունեցավ Հայաստանը, կանչելով արտաքին գործերի նախարարություն Ռուսաստանի դեսպանին եւ տալով իրան այդ ուրեմն նոտան դժգոհության եւ միևնույն ժամանակ Հայաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Անի Բադալյանը հայտարարել է, որ այս հայտարարությունները Սոլովյովի անընդունելի են եւ սպառնալիք են պետության ինքնիշխանության ուղղությամբ եւ խանգարում են ուրեմն վնաս են հասցնում հարաբերություններին երկու պետության միջև։ Եվ սա շատ կարևոր էր հիմա ձեր կողմից ընդգծել եւ արեք հարգելի հայրենակիցներ, հիմա վերադառնանք այն ամենակարևոր թեմային, որի մասին մենք ձեր հետ միասին խոսել էինք, որ ով է դեմ ռազմական այդ միասնական թյուրքական պետությունների վարժանքների։ Դուք կարող եք գնալ հարգելի հայրենակիցներ եւ դիտել այդ իմ վերլուծությունը, ես այստեղ կնշեմ, եւ համոզվել նրանում, որ ես իմ վերլուծությունում ասացի Կենտրոնական Ասիայի 4 թուրքական պետությունից, որից 3-ն է միայն անդամը թուրքական պետությունների միությունի, այսինքն Թուրքմենստանը դիտորդ է, անդամ չէ, 3-ը դա Ղազախստանը, Ուզբեկստանը եւ Ղրղստանն են։ Հիշեցնեմ, որ Ղազախստանը եւ Ղրղստանը Եվրասիական տնտեսական միության նաեւ անդամներ են եւ նաեւ ՀԱՊԿ-ի անդամներ են, իսկ Ուզբեկստանը ոչ, ապա ես ձեր հետ միասին ասացի, որ կարծում եմ Ուզբեկստանը հաստատ համաձայն է, որ լինի մաս այդ ռազմական զորավարժությունների, իսկ ինչ վերաբերվում է Ղազախստանին եւ Ղրղստանին, հաշվի առնելով, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ պետություն է, իսկ զորավարժությունները Թուրքիայի հետ միասին են լինելու այդ թուրքական պետությունների միության ներքո եւ զուգահեռ դրա մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը դժգոհ է ՆԱՏՕ-ի որևէ գործունեությունից Կենտրոնական Ասիայում, ապա հենց Ղազախստանը եւ Ղրղստանը կարող է լինեն դեմ այդպիսի զորավարժություններից, իսկ Ուզբեկստանը կողմ։ Ապա այսօր հիմա արձագանքում, որը մենք ձեր հետ միասին հիմա վերլուծեցինք, կարելի ասել, որ հենց այդպես էլ երևում է։ Ղազախստանը եւ Ղրղստանը մեղմ մոտեցումներ ունեն, Ուզբեկստանը ավելի կտրուկ, Հայաստանը եւ Ադրբեջանը հասկանալի է, իրականում Ադրբեջանին էլ էր վերաբերվում սա եւ նորություն չի Ադրբեջանի ուղղությամբ սպառնալիքները Ռուսաստանի, ուղղակի այս կոնկրետ նախադասությունում ինքը ասեց Հայաստան Կենտրոնական Ասիա, Ադրբեջան չասեց, բայց ամեն դեպքում դա իհարկե հասկանալի է, որ առանց Ադրբեջան չէր կարող ստացվել, այնպես էլ սրված հարաբերություններ ունեն։ Ադրբեջանը եւ Ուզբեկստանը համարձակ են եւ Ուզբեկստանը ամենահակա ուրեմն այս կրեմլիստական քաղաքականություն է վարում Կենտրոնական Ասիայում եւ ես կարծում եմ, որ այդ զորավարժություններում առնվազն Ուզբեկստանը կմասնակցի։ Ղազախստանը եւ Ղրղստանը չգիտենք եւ տեսնում ենք, որ այդ ուղղությամբ ակնկալիքներ դեռ չի կարելի ունենալ, բայց եթե այդ զորավարժությունները լինեն, Ադրբեջանում պետք է անցնեն, ապա Թուրքիա, Ադրբեջան, Ուզբեկստան այդ զորավարժությունները ես համարում եմ հավանական
Դե եւ տեսնում եք, որ այս արձագանքները իհարկե ի վերջո ստիպում են այս պետություններին ընկալել ուրիշ մոտեցումներ տարածաշրջանի հանդեպ եւ դա նաեւ աճեցնում է Հայաստանի դերը այստեղ, որովհետեւ Հայաստանը հիմա TRIP ծրագրի միջոցով դառնում է կենսական կարևորագույն ուղի, այդ թվում Կենտրոնական Ասիայի պետությունների համար կապի տարբեր հատվածներում։ Կարծում եմ հետաքրքիր ստացվեց մեր վերլուծությունը եւ կարևոր, անհրաժեշտ, չեմ հանդիպել այսպիսի մանրամասն կամ նույնիսկ մասնակի այսպիսի վերլուծության հայկական վերլուծական դաշտում, ուստի համարեցի կարևոր, որ միասին դա անենք։ Շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք, ցտեսություն։